Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, միջև օրակարգը անցնելը, ինչպես գիտեք, հոկտեմբերի 31-ին ազգային ժողովի մշտական հանձնաժողովներում կմեկնարկի 17 թվականի պետական բյուջեի նախագծի քննարկումները, այդ իսկ պատճառով կարևորում եմ, որ ձեր ոլորտների վերաբերյալ ներկայացումները լինեն ավելի շատ ծրագրային բյուջետավորման ձևաչափով և բխեն կառավարության կողմից ներկայացված ծրագրային դրույթներից, մասնավորապես։ Անհրաժեշտ է պատգամավորներին և հանրությանը հասկանալի լեզվով ներկայացնել այն մոտեցումներն ու սկզբունքները, որոնց ներքո ձևավորվել են ձեր ոլորտի բյուջեները։ Երկրորդը, անհրաժեշտ է հատկացված ֆինանսավորումը ներկայացնել, ելնելով իրականացվելիք ծրագրերի որակական և քանակական արդյունքներից ու ցուցանիշներից, որպիսի հնարավոր լինի պատկերացում կազմել դրանց նպատակի և անհրաժեշտության մասին։ Խնդրում եմ բոլորին մաքսիմալ ուշադիր մոտենալ և պատրաստվել և այսօր հետևյալ հանձնարարականները ցանկանայի հնչեցնել։ Բնապահպանության հետ կապված։ Հանձնարարում եմ բնապահպանության, էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարներին, համագործակցելով հանրային ծառայությունների կարգավորող հանձնաժողովի հետ, 15 օրյա ժամկետում ջրի ազգային խորհրդին ներկայացնել փոքր հիդրոէլեկտրակայանների ջրօգտագործման թույլտվությունների և շահագործման լիցենզիաների տրամադրման ոլորտում տիրող ներկա վիճակի վերաբերյալ առաջարկություններ։ Մասնավորապես, առաջինը, 2009 թվականի հունվարի 22-ին ՀՀ կառավարության նիստի համար 3 արձանագրային որոշմամբ հաստատված փոքր հեքերի զարգացման սխեմայի վերանայում։ Երկրորդ, Ախուրյան, Ձորագետ, Դեբետ, Ազատ, Արփա, Որոտան գետերի ավազաններում նոր հիդրոէլեկտրակայանների կառուցման և նոր ջրօգտագործման թույլտվությունների տրամադրման նպատակահարմարության վերաբերյալ։ Երրորդ, բնապահպանական խնդիրները մեղմելու նպատակով շահագործված փոքր հիդրոէլեկտրակայանների համար նոր գնագոյացման մեխանիզմների կիրառման առումով։ Պետք է հասկանանք սակագնային քաղաքականություն այդ ոլորտում ոնց է լինելու, երբ որ բիզնեսը իր գումարները փոխհատուցվի։ Ինչին է վերաբերվում այս հանձնարարականը, կարծում եմ հասկանալի է, համենայն դեպս մենք ունենք արդեն բնապահպանական հնարավոր խնդիրներ այն գետերի վրա, որտեղ որ հիդրոէլեկտրակայանների քանակը ավելի շատ է նախատեսված, քան երևի պետք էր։ Կարծում եմ այնտեղ լուծումներ կան ջրօգտագործման հետ կապված թույլտվությունների սահմանափակում։ Էներգետիկայի նախարարությունից ակնկալում ենք, որպեսզի իրենք այս հարցին մոտենան այնպես, որ էներգետիկ անվտանգության հետ կապված խնդիրներ չառաջանան։ Մենք ունենք գետային ավազաններ, որտեղ փոքր հեքերը խիտ են դասավորված և այնտեղ ունենք խնդիրներ։ Երկրորդ հանձնարարականը, մեր ծրագրում կար պետական տեսչությունների վերաբերյալ, ինչպես նաև կրճատումների վերաբերյալ։ Մենք սպասում ենք և պայմանավորվել ենք ձեր հետ, որ ձեր առաջարկները կլեն, բայց այս պահին արդեն լուծումներ կան, որոնք պետք է կատարենք գյուղատնտեսական տեխնիկայի պետական տեսչության վերաբերյալ։ Հանձնարարում ենք գյուղատնտեսության նախարարին մեկ շաբաթաժամկետում կառավարությանը ներկայացնել նախագիծ ՀՀ գյուղատնտեսության նախարարության գյուղատնտեսական տեխնիկայի պետական տեսչությունը լուծարելու վերաբերյալ փաթեթ։ Նույնպես կարծում եմ, մեկնաբանելու անհրաժեշտություն չկա։ Ընթերքի հետ կապված, Հայաստանի Հանրապետությունում ընթերք օգտագործման այն ոլորտը, որտեղ հնարավոր է ներգրավել ներդրումներ, վերացնելով հնարավոր արհեստական խոչընդոտները։ Հանձնարարում եմ էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարին մեկ ամսյա ժամկետում ուսումնասիրել միջազգային փորձը և ներկայացնել ընդերկ օգտագործման իրավունքի հետ կապված նաև հող օգտագործման իրավունք տրամադրելու հնարավորության վերաբերյալ առաջարկությունները։ Խոսքը ինչի մասին է, բիզնեսը գալիս է, ընդերկ օգտագործման հետ կապված թույլտվությունները ստանում է, հետագայում ինքը հողի օգտագործման հետ բազմաթիվ խնդիրներ է ունենում, որպեսզի այդ դաշտը մենք կարգավորենք և իրեն չթողնենք մենակ այդ խնդիրները լուծելու։ Խնդրեմ, պարոն Առաքելյան։ Լուծարելու հետ կապված, ուզում էի հասկանալ ում է անցնելու այդ գործառույթը, եթե մենք լուծարում ենք։
Բառնային է, որ մեզ մոտ գործում է տեսչական բարեփոխումների խումբ, արդեն բավականին երկար ժամանակ ուսումնասիրվել են բոլոր տեսչությունների գործառույթները, եւ մի շարք գործառույթներ ընդհանրապես հնացած են, կառավարության ծրագրի համապատասխան այդ գործառույթները ընդհանրապես երկրին օգուտ չեն տալի, բիզնեսին օգուտ չեն տալի, դրանք վերացվում են։ Իսկ այն գործառույթները, որոնք անհրաժեշտ են, միավորվում են։ Տվյալ պարագայում առաջարկությունը այն է, որ եթե խոսքը վերաբերում է պետհամարանիշները տրամադրելուն եւ իրավունքը վարելու եւ օգտագործելու այդ մեքենաները, ապա դա կարող է անել հենց նույն ոստիկանությունը, այնպես որ այդ մասով տալիս ենք ոստիկանությանը, մյուս բոլոր գործառույթները ուղղակի վերացնում ենք։ Պարոն վարչապետ, ներողություն եմ խնդրում, ես ձեր հասարակական հետ կապված փոքր եկերի մասով, դուք նշեցիք որոշ գետերի անուններ, որտեղ նպատակահարմարությունը ասեցիք, ես կառաջարկեի նաեւ Սևանալիջ թափվող գետերի հետ կապված էլ նպատակահարմարությունը ավելացնել, թեպետ ժամանակին եղել է նման մոտեցումներ նպատակահարմարության, բայց նորովի նայենք մի ևս մեկ անգամ ընդեղ էլ խնդիրները։ Շատ լավ, չեմ կարծում, որ մենք այս հանձնարարականով սահմանափակում ենք, եւ եթե դուք առաջարկություններ ունենաք, խնդրեմ։